Շնորհակալություն երաժշտության համար։ Մենք շարունակում ենք մեր եթերը, պետք է սիրով դիմավորենք այսօրվա մեր երկրորդ հյուրերին, կոմանդոս ռազմամարզական ակումբի մասին ենք խոսելու, մեր տաղավարում է Ոսկան Մարգարյանը, կոմանդոս ռազմամարզական ակումբի հիմնադիր նախագահ, ողջույն, բարի լույս, Սամվել Խաչատրյանը, կոմանդոս ռազմամարզական ակումբի գլխավոր քարտուղարը և Անդրանիկ Մարգարյանը, կոմանդոս ռազմամարզական ակումբի սան Կենթանության օրոք մենք մի քանի անգամ փորձեցինք, որ ստեղծենք այս ակումբը, միշտ ինքը չէր ցանկանում, բայց համենայն դեպս կարողացանք համոզել, որ ստեղծենք իր անունով մի փոքր այսպիսի ակումբ, որը կկատարի կամ ինչպես ասում են, կդաստիրակի փոքր պատանի հասակից երեխաների, որոնք որ նվիրված կլինեն հայրենիքին, կունենան ռազմահայրենասիրական դաստիրակություն, կունենան բարձր ռազմատեխնիկական պատրաստվածություն, նպատակը, խնդիրը սա էր և համաձայնության եկանք և ինչպես ասում են, մենք այսօր Հարկածիտեր Թադևոսյանը, եթե ոչ լինոր, նա անպայման կուրախանար էս հաղորդման կազմում։ Բայց եկեք փաստենք, ինչու չէր համաձայնվում, որովհետև շատ համեստ էր։ Գիտեք ինչ, ինքը այնքան համեստ էր, եթե մի բան էլենք կազմակերպում, պատկերացրեք Անդրանիկ առաջնություն կազմակերպեցինք, որտեղ որ հրավիրվել էին շատ մարդիկ, մեծ հզոր կազմակերպ, շատ հետաքրքիր մրցույթ կազմակերպեցինք իր առնով Անդրանիկը, կարատեի գավաթ կազմակերպեցինք, հետո ռազմական խաղերով մենք հանդես եկանք, ցույց տվեցինք, խոստացել էր, որ առավոտը կգար, բայց չեկա, չուզեց, ասեց, այսինքն ինքը չէր սիրում, երբ որ իրեն ինչ-որ տեղ պետք է ցույց տան, գովաբանեն, հա, բայց ուրախանում էր, որ կա կամ ստեղծվելա որևէ մի բան։ Ինքը դեռ գիտեք ինչ են, դե դոսաֆի նախագան էր, դոսաֆը ինքը ուներ ռազմատեխնիկական մարզաձևերի ակումբ, որտեղ պատրաստվում էին տարբեր ռազմատեխնիկական մարզաձևերով, այսպես ասեմ, մարզիկներ, ունեինք կապի միջոցներ, ունեինք մարտավարություն, ռազմատեխնիկական բազմամարտ, հրաձգություն, այդ մարզաձևերը դոսաֆը կազմակերպում էր։ Հետագայում բնականաբար այս ամեն ինչը, ոնց որ ասած, մերցրեցինք մեր վրա, մեր ռազմատեխնիկական մարզաձևերը և վերածեցինք սովորական դասընթացների։ Եվ մինչև այսօր էլ մենք այս դասընթացները համատեղ թե դոսաֆի հետ, թե առանձին մենք տարբեր տեղանքներում, բնության տարբեր մասերում, ասենք Հայաստանի, կազմակերպում ենք նման ուրեմն ուսուցողական պարապմունքներ։ Իհարկե ամեն շաբաթ, ուրբաթ կամ 3 օրով, 2 օրով, 4 օրով մեկնում ենք դաշտային պայմաններ, որտեղ դաշտային պայմաններում նույնիսկ տարբեր դպրոցներից մեզ խնդրում են կամ մեզ դիմում են, որ մենք իրանց հետ անցկացնենք պարապմունքներ։ Բնականաբար մեր երեխաները ավելի խորացված, ավելի շատ պարապմունքներ են անցկացնում, ունեն շատ մեծ հաջողություններ, երբ որ մենք մի բան կազմակերպում ենք, սկզբից ցուցադրում ենք, տեստում են երեխաներին և դրանից հետո նոր, ոնց որ ասած, անցնում ենք մեր գործողություններին։ Այսօր բավականին մեծ, տեսեք, ուղի մենք կազմակերպում ենք ուսումնական, այսպես ասել է ուսուցում, առաջի օգնություն, հա, պարոն Մարգարյանն է անցկացնում, դունենք արշավներ, արշավ, պարոն Թոփոզյան Աշոտն է անցկացնում, մարտավարություն, տեղագրություն կրակային, որով ասենք ես եմ զբաղվում և տեղանքում կողմնորոշվել խնդիրներ լուծել։ Մի խոսքով, այս ակումբը ստեղծվել է, որպեսի կարողանանք փոքր հասակից երեխաների մեջ դաստիարակել ռազմահայրենասիրություն, հայրենիքի նկատմամբ սեր, ինչպես նաև պատրաստենք ցանկացած դեպքում, չնայած ցանկալի չի, լավ կլինի, որ նրանք այսօր արտերությամբ արդեն գործ չունենան ռազմական որևէ մի բնագավառի կամ որևէ մի բանի հետ։ Սա է մեր խնդիրը, մեր նպատակը։ Եթե առաջնորդվում եք, եթե ուզում եք խաղաղություն, պատրաստվեք պատերազմի սկզբին։ Անպայման, դա կարևորագույն դեպիզն է, որ ասում ենք, այո, եթե ուզում ենք խաղաղություն լինի, մենք պետք է պատրաստ լինենք պատերազմին։ Շատ հետաքրքիր։ Հուսանք, որ զենքերը կլինեն միայն խաղային, խաղալիքային, ջրային, ձեր երկուսի ազգանունն էլ Մարգարյան է, իմն էլ, ու հավանաբար երևի թե ձեր որդին է Անդրանիկ։ Այո, այսօր ոնց որ մենք ներկայանում ենք ակումբի, չեմ ասում դեմքը, բայց ակումբի անիստ այսօր կներկայանա Անդրանիկը, երեխաների մեծամասամբ այս վերջի ճամբարից հետո մի փոքր հանգիստ ենք տվել, իրանք մեկնել են տատիկ-պապիկների մոտ,
հետևաբար ցենց հապճեպ ստացվեց։ Ես մեր նախնական զրույցի ընթացքում Անդրանիկը պատմում էր, որ դեռ 5 տարեկանից է զենքի եւ ռազմական էս արվեստի նկատմամբ քո սերը։ Որտեղից էր գալիս Անդրանիկ? Դուք գտաք, ես պատասխանեմ, հա, ուրեմն իմ հայրական կողմից տատիկ պապիկներս լեգենդար Չարդախլու գյուղից են։ Բնականաբար դեն ամեն ինչ տեղից արմատներից գալիս է, մեր մարշալների բան։ Հայրս Արցախյան պատերազմի մասնակից 2 պատերազմներին էլ մասնակցել է ու ընտանեկան ոնց որ ավանդույթա դարձել դա։ Բնականաբար շարունակական պիտի լինի դա ամեն ինչը։ Ակումբի սաների տարիքային սահմանը որտեղից է սկսվում եւ որտեղ ավարտվում։ Ուրեմն ընդունելությունը կազմակերպում ենք 5 տարեկանից, դա նաեւ սահմանափակումներով որոշակի, բնականաբար որոշակի նորմեր կան, որ դա պետք է պահպանվենք։ Սակայն 10 տարեկանից նոր արդեն հիմնական, ասենք, գործառույթները իրականացվում են, որտեղ ուսուցման պրոցեսի ընթացքում ենք ծանոթացնում ենք զենքի անվտանգության կանոններին, հրաձգություն հիմնականում կատարում ենք օդամղի չրացաններով, ելի նորից պահպանելով օրենքի ամբողջ կանոնները։ Եթե իրականացվում է հրազենով, ապա միայն հրաձգարաններում։ Առաջի օգնության հիմունքներ, հիմնականում սովորացնում ենք ճիշտ վիրակապ դնել, առաջի օգնություն ցույցադրել։ Ես ինքս անցել եմ ՎԱԼ հիմնադրամի կազմակերպած առաջին օգնություն արտակարգ իրավիճակներում, արտակարգ պայմաններում, այսինքն մարտական գործողության ժամանակ սեմինար, որտեղ որ բարձր մակարդակով կազմակերպված էր եւ ֆրանսիական լեգիոնի հրահանգիչներն են անցկացնում։ Նաև աշակ երեխաներին սովորացնում ենք ականների մասին, պայթուցիկների մասին, ոչ թե տեղադրում, այլ հայտնաբերելու դեպքում գոնե զգուշանա, որովհետև վերջի դեպքերը եղել են փաստեր, որոնք չճանաչելու, չտիրապետելու հետևանքով ինքնավնասումներ է եղել շատ։ Մեր խնդիրը այդ շրջանակում նաև երեխաներին ծանոթացնել դրանց անվտանգության մասին, կանոնների մասին, հայտնաբերելու դեպքում ինչ պետք է անեն, ինչպես պետք է վարվեն այս շրջանակներում։ Հետևաբար տարիքայինը մի քիչ իրանը պետք է ասի, գիտակցականությունը հաշվի առնելով։ Անդրանիկ ջան, բարի ձեզ։ Քանի տարեկան եք? Ես 12 տարեկան եմ։ 12։ Քանի տարեկանից եք մասնակցում ձեր հայրիկի հետ միասին տարբեր ռազմամարզական միջոցառումների? Ակումբում 5 տարեկանից։ Բայց կարատե գնացել եմ 3 տարեկանից։ Եվ ինչ եք դառնալու? Հետախույզ դիպուկահար։ Հետախույզ դիպուկահար։ Դիպուկահար հետախույզ։ Շատ հետաքրքիր է։ Մենք այսօր ունենալու ենք նաև հնարավորություն Անդրանիկի արագությանը հետևելու, թե ինչպես է նա, եթե չեմ սխալվում, հավաքելու է, չէ՞, թե քանդելու է, հավաքելու է։ Բանակային նորմատիվը գերազանցելու ես, թե մոտավորապես նույնն է լինելու։ Հավոստ է։ Մեր ակումբում շատ ունենք սաներ, որոնք բանակային նորմատիվը գերազանցում են։ Իսկ հակնվելու առումով նորմալ։ Ունենք։ Միջև լուցքին հանկում է, հա, չէ, սովետական տարբերակը չի։ Ճամբարների ժամանակ բնականաբար առավոտյան վերկացը շատ շուտ տրվում է, բոլորը շատ արագ հակնվում են, մարտական ֆիզիկական պատրաստությամբ զբաղվում են եւ արագ գալի ամեն մեկը, նո վրանային իրավիճակը բնականաբար։ Չէ, շատ արագ են գործում, եթե նույնիսկ մի փոքր առաջը դրանք տագնապային իրավիճակ, բավականին արագ հակնվում են, գալիս են ոնց որ ասեմ։ Քանի երեխա կա ձեր ակումբում? 20-ից 30 տատանում է, որովհետև հիմնական խնդիրը ես պիտի ասեմ, որ նաև պետք է դիմեմ ծնողներին, որ երեխաներով զբաղվեն նաև ժամանակից շուտ, որովհետև գալիս է մի տարիքային մի սահմանագից, որտեղ որ աշակերտներին հանրակրթական դպրոցի առարկաների մասով արդեն ստիպված են տալ լրացուցիչ պարապմունքներ։ Հետևաբար պարապմունքների ընթացքը մի քիչ խանգարում է այդ կարևոր պարապմունքներին, նաև գիտելիքների առումով ուստի սկսում են բացակայել, որովհետև այդ վաղ առաջնայինա դառնում արդեն հանրակրթության մասին գիտելիքները։ Համար ծնողներին խնդրում եմ, որ ժամանակից շուտ մտածեն այդ մասին եւ հետեւական լինեն աշակերտների կրթության վրա եւ մեր ուսուցիչներին էլ, ինքս ուսուցիչ եմ ֆիզկուլտուրայի եւ շատ ցանկանում եմ, որ լավ ժամանակին հետեւական լինենք մեր աշակերտների գիտելիքների վրա։ Ինչպես կարող են դիմել եւ դառնալ ակումբի անդամ? Ցանկացողները բնականաբար գալիս են,
Սկզբնական շրջանում իհարկե մենք ստուգում ենք, եթե նա ունի լավ առողջական վիճակ, ցանկալի առողջական վիճակը լավ լինի, չնայած երբեմն կան մի քիչ թույլ բան, բայց մենք փորձում ենք նրան ձգում ենք, այո, ձգում ենք։ Այդ դեպքում ստուգում ենք նրա կարևորը, նրա ասենք, այսպես մի քիչ ասած ճարպկություն, ընդունակություն, ընդունակություններ, որից հետո բնականաբար որոշում ենք, որ հա, այս երեխային կարելի է վերցնել։ Իհարկե ունենք ծնողներ, որ կցանկանան գան էլի ավելի շատ, բայց ելնելով իր մարտավորաֆիզիկական տեսանկյունից, իր պատրաստվածությունից, բնականաբար դժվար է։ Ինչի որովհետև մենք շատ հաճախ դաշտերում ենք լինում, անտառներում ենք լինում, շատ բարդ է անտառներում։ Գիտեք, ինչքան հսկայական մեծ երթուղիներ ենք դնում, որտեղ պահում ենք ինչ-որ առարկաներ ու հանկարծ քարտեզով էս երեխեքը գնում են սարեր, ծուրեր։ Այս վերջին անգամ մենք մի հետաքիր շատ ժամանակից դեզ ասենք քվեստեր եք կազմակերպում։ Հա, դա այսինքն պրակտիկորեն մենք անում ենք տեղանքում այն ինչ որ կարող ասենք մոտեցնում ենք մարտական իրավիճակի, սա է խնդիրը։ Այսօր տես մենք նաև ես եւ Մարկարյանը նաև դասավանդում ենք ներկա պահից Արամ Մանուկյանի անվան ռազմական մարզառազմական դպրոցում, որտեղ Դիլիջանից մոտ 700 մարդ պիտի գան, որոնք տարիներով չեն անցել, ոչ մի բան չեն, այսինքն անցել են, բայց շատ մակերեսային։ Այսօր մենք մոտ 140 Դիլիջանից, Տաուշի մարզից երեխաներ ենք ընդունել, նրանց հետ ևս պարապմենք ու տեստում ենք, էլի որ այդ տարիքում 10-րդ, 11-րդ դասարան երեխեք են, բայց մեր երեխաները բնականաբար գերազանցում են, թե ունակություններով, թե իրենց կարողությունով, հմտությունով, ինչպես նաև ֆիզիկականով։ Ամեն դեպքում հուսանք, որ նրանց ունակությունները եւ գիտելիքները պետք չեն գա պրակտիկ կյանքում, որովհետեւ այո, իրականում ցանկալի է։ Խաղությունը շատ ավելի լավ է, քան Անկադի Տեր Թադևոսյանը ասում էր, ավելի լավ է մենք այսօր գնանք, կռվենք, մենք հասնենք, ունենանք մեր հաջողությունը, քանզի թե թողնենք մեր ատամիներին, երեխաներին, շատ հետաքրքիր է, շատ էր ուրախանում, միշտ կազմակերպում էինք հանդիպում, ոչ թե հանդիպում, նույնիսկ ասենք կարար ասել այսօր երեխեքին բերեք, գնայինք, նստեինք իր սենյակում, ուրախանայինք, չէ՞։ Ես բախտ եմ ունեցել շփվելու նրա հետ, իհարկե շատ լուսավոր, համեստ, շատ դրական մարդ էր կոմանդոսը։ Անդրանիկ ջան, խնդրենք հիմա, որպեսզի մոտենաս, ես ինչ զենք եմ հատ մեզ կպատմես սկզբից։ Դենք ԱԿ 47 ուսումնական։ Ահա։ Վերջ։ Իսկ իսկականից գրակել ես։ Այո։ Այո, շատ գրակ է։ Տանում ենք դիպուկահարների, դիպուկ կրակոցների տանում ենք, դիպուկահարների պարապմունք կա հատուկ տեղ, որտեղ եւ ունենք հրաձգարան, բնականաբար հրաձգարանում բազմաթիվ անգամ կրակել է, մինչեւ 300 մետր խոցում ունենք, չէ՞։ 400 մետր առանց օպտիկական նշանով, առանց օպտիկական սարքի խոցում, այսինքն կարողացել է, հա, 400 մետր։ Դա իսկ զենքը քանի վարկյանում կքանդես, կհավաքես աչքերը բաց 30-ից։ Վերջին տվյալներով 32 վարկյան։ Իսկ փակ, փակի 1 րոպե մի քիչ կա։ Իսկ հիմա փակել ներ թե բաց, ձեր ցանկությամբ, ինչպես կասեք։ Ինչպես կասես, դու ընտրիր։ Լավ, քեզ ինչպես հարմար է, արի բաց աչքերով էսը անենք, 30-ից 40 վարկյան, հա, վերցնենք, մեկ էլ ժամանակ պահենք ու տեսնենք կստացվի թե ոչ, ես վստահ եմ, որ կստացվի, խնդրեմ, կարող ես մոտենալ եւ ես ընդհանրապես նաեւ ինձ հետաքրքիր է այս սաների թվում աղջիկներ կան, արդյոք դիմում են։ Ունենք աղջիկներ, շատ լավ։ Արի բայց ես ժամանակ պահեմ, հա, Անդրանիկ ջան, հենց պատրաստն ես, ասա ես ժամանակ պահեմ, պատրաստ ես, 3, 2, 1 քիչ բարձր է նորմալ։ Քսան վարկյան։ Երեսուն վարկյան։ Կարաս 38 վարկյան, այո, այո։ Հաշվի առնելով ըստ սեղանեն բարձր։ Սեղանը մի քիչ անհարմար է, այո, 2-3 վարկյան գողացավ մեզ։ Մի քիչ հուզված է,
Ցավոք սրտի, միգուցե կարող է պետք գնա, բայց այլ հույս հայտնենք, որ պետք չենք ա։ Գովաստ, որից հետո կշարունակենք։